Վերադառնանք ավելի ազիկ բունտեր հրաժարական, իմ հարցը մեկն է, բայց մի փոքր ենթահարցեր եմ, որպեսզի չկուտակվի, հետո ասեմ։ Տեսեք, մինչ իշխանափոխությունը 2018 թվականի, ընդունենք, որ լայն շրջանակների կողմից դուք հայտնի չեք եղել։ Փաստացի Նիկոլ Փաշինյանը ձեզ վստահեց, դուք բավականին հայտնի դարձաք, և արդյոք զուտ բարոյական նկատառումներով ճիշտ չէ ձեր հրաժարականը ավելի այսպես հանգիստ, հա, առանց գիտեմ հայտարարությունների անել, այսինքն չխոսա, դուք ասացիք հիմա խոսելու մասին, բայց արդյոք զուտ բարոյական առումներով ճիշտ չէ ավելի հանդարտ հրաժարականը։ Նախ սկսեմ հարցի սկզբից, ինչ վերաբերվում է հանրային լինել կամ չլինելու։ Իմ աշխատանքը վերջի 20 տարիներին չի ենթադրել հանրային գործունեություն։ Դա է պատճառը, որ ես հանրային ճանաչում չեմ ունեցել։ Եվ կարող եմ ասել, որ բացի Նիկոլ Փաշինյանից մնացած այն մարդիկ, ովքեր այսօր եկել են իշխանության, գրեթե 98% նրանցից որևէ մեկը հանրային ճանաչում չի ունեցել։ Իշխանության գալուց հետո յուրաքանչյուրը իր աշխատանքով կարողացավ իր տեղը զբաղեցնել այս հասարակության մեջ, և այն տեղը և դերը, որը զբաղեցվեց ազգային անվտանգության ծառայության կողմից և անձամբ իմ կողմից, դուք բոլորդ ականատես եք եղել, թե ինչ ահռելի մեծ վստահություն է ձեռք բերել ազգային անվտանգության ծառայությունը, թե ինչ վերաբերմունքի եմ արժանացել ես որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն մեր հասարակության կողմից։ Ինչ վերաբերվում է բարոյական կողմին, բարոյական չէր լինի այն, եթե ես կոնֆորմիզմից ելնելով շարունակեի զբաղեցնել իմ պաշտոնը և չբարձրաձայնեի վտանգների մասին։ Իմ և Նիկոլ Փաշինյանի մեջ եղել են տարաձայնություններ, որի մասին ես բարձրաձայնել եմ իմ հրաժարականի տեքստով։ Տարաձայնությունները հիմնականում եղել են քաղաքացու, հասարակության և պետության ընկալումների մեջ։ Եթե կուզեք, մեր տարաձայնությունները եղել են առհասարակ կյանքի ընկալման և վերաբերմունքի մեջ։ Ես Նիկոլ Փաշինյանին հրաժարականիցս առաջ, առավել ևս հրաժարականից հետո ոչինչ պարտք չեմ։ Ես կատարել եմ իմ աշխատանքը, ես արել եմ ամեն ինչ, որպեսզի հեղափոխության ժամանակ տրված խոստումները մեր հասարակությանը իրականանան, ինձնից կախված ամեն ինչ։ Իսկ հրաժարականից հետո երբևիցե ափսոսանքի զգացում։ Ոչ, ես չեմ ափսոսել իմ հրաժարական ներկայացնելու համար, ես ափսոսում եմ միայն նրա համար, որ մենք չենք կարողացել արդարացնենք այն բազմահազարանոց մարդկանց հույսերը, չենք կարողացել արդարացնել մեր քաղաքացիների այն սպասումները, և ընդհակառակը եղել են շատ մեծ հիասթափության առիթներ։ Բայց եւ վերջինը ասացի եւ բանը նույն թեմայի հանդիպում է, հա, տեսեք, դուք ձեր հայտարարությունը երբ որ անում եք, հա, խոսում եք, ամեն դեպքում տարբեր կարծիքներ կան, հիմա շատ հատվածը, որ կամ ձեզ մեղադրում են, որ դուք դավաճանել եք Փաշինյանին, կամ մեղադրում են Փաշինյանին, որ ժամանակին վստահել է ձեզ, դուք այս տիպի գնահատականներից չեք վախենում։ Նման գնահատականից, դավաճան կոչվելու գնահատականից թող վախենան նրանք, ովքեր դավաճանեցին հեղափոխության գաղափարներին, թող դավաճան պիտակավորումից վախենան նրանք, որոնք իրենց անձնական շահը
վերդասեցին հանրային շահից։ Թող դավաճան պիտակավորումից վախենան բոլոր նրանք, ովքեր շատ կարճ ժամանակ հետո սթափվելու են և ասելու են, որ չենք հասկացել, թե ինչ ենք անում։ Անուններ կտաք այդ ովքեր։ Ես կարծում եմ, անուններ այսօր ես չեմ տա, բայց խոսքը վերաբերվում է այն շրջանակին, որը այսօր իշխանության մեջ է։